un vec milionanoc vos kezoc aragutyun Vivaro Life Casino-um. Բոլորիս հայտի է, որ կնքվելա ուշագիր ձեր եւ նախագահի ղեկավարած դաշինքի միջև, ու հրապարակ բաց չի, չնայած ասացի գործող 5 կետ կա, եթե դա էլ գախտի չի, ապա կցանկանայինք ծանոթանալ այդ ուշագրի կետերին, ինչ համագործակցություն է, եւ երկրորդը նախքան ընտրությունները դուք հանդես եք եկել սահմանադրական սահմանադրության մեջ 48-րդ կետի փոփոխությամբ, այն է հանել 10 տարվա սահմանափակումը մշտական բնակության եւ քաղաքացիական նախաձեռնության մեջ ձեզ աջակցել են ընտրողների ավելի քան 20%-ը։ Այսօր ձեր քաղաքական օրակարգում այդ հարցը դեռ կա, թե չէ։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Առաջի մասով հուշագրի տեքստը հրապարակելու համար մենք դրան դեմ չենք։ Ազատ Հայրենիքից պետք է հարցնեք, իրանց հետ բանակցեք, ես նման խնդիր չունեմ հրապարակելու կամ չհրապարակելու, բայց Ազատ Հայրենիքը պետք է որոշի, սկզբունքորեն այն ժամանակ համաձայնության են եկել, որ չհրապարակեն, մենք համաձայնվել ենք, որ չհրապարակեն, բայց տեքստը մեր ընկերը դաշնակցությունից ծանոթացել է իմ մոտ, տեղակա ինչի մասին ենք ստորագրել, արտառոց ոչինչ չկա, շատ հստակ, այն ինչի մասին ես խոսում եմ, այդ ճանապարհն է։ Սա մեկ, երկրորդը հարցը ո՞րն էր։ Սահմանադրական փոփոխություններով եք հանդես եկել քաղաքացիական նախաձեռնությամբ, սահմանադրական օրակարգում։ Սահմանադրության փոփոխման խնդիրը կա այդ կետերից մեկն է, մեկ, երկրորդը, բայց այսօր Հայաստանում դուք բոլորը գիտեք, որ սահմանադրությունն է փոխվում, մշակում է նոր սահմանադրություն, որ փոխվի ամենանդեպս։ Մենք գտնում ենք, որ սպասենք իրանք փոխեն, հետո համահունչ սահմանադրություն ունենանք, որ չհակասենք էլի, խնդիրներ չառաջացնենք։ Ինչ վերաբերում է 10 տարվա եւ այլ եւ այլ, այսօր իմ 2000 թվի իմ դեմ գործած հանցագործության համար դատախարություն քննություն ընդանում, կպարզեն, կճշտեն, կուղարկեն դատարան, պարզ կլինի հետո ինչ է կատարվել իրոք 2000 թվականին, հանցագործները ովքեր են, դերարիստները ովքեր են եւ ինչ է կատարվել, հա, եթե որ կբացահայտվի, այդ ձեր ասած այդ 10 տարվա հարց ինքը ավտոմատ լուծումը ստանում է, վերակառնել բոլոր իրավունքները։ Ընդգրկում եք։ Այո, այսինքն եթե դա ձեզ չեր վերաբերվում, ապա այդ փոփոխությունների կարիքը չկա։ Նույնը եմ ասում, այդ փոփոխությունների կարիքը կա, բայց ձեզ դա համար ասեցի, առաջի շեշտեցի, որ սահմանադրությունը փոխվելու է մեր, բայց սպասենք Հայաստանում փոփոխությունը կատարվի, նորանից հետո համահունչ, այն ժամանակ մենք առաջարկ ենք անելու։ Հասարակության լայն խավերը պետք է քննարկվի, կարող է 10-5 սարքեք, 3 սարքեք, այն ժամանակ խոսենք, բայց հիմի առաջ ունել դրանից խոսել, ասել լինելու է, մենք չենք որոշում, հասարակությունն է, չէ՞, որոշելու այդ իրավունքով։ Ոնց որ որոշել է, էլի, չի մտել, չենք ընդունել, չէ՞ ազգային ժողովը այդ փոփոխությունը։ Եղավ, ես, մենք չենք ընդունել այդ փոփոխությունը, նախորդ գումարման 6-րդ գումարման ազգային ժողովի պատգամավորները դեմ են քվեարկել,